Այս ոճը ցարքեց որպես ապացույց այն բանի, որ կանայք եւ տղամարդիկ ավելի շատ նմանություններ ունեն, քան տարբերություններ։ Ողջույն, այսօր խոսելու ենք ֆորմալ հատկանիշներից գրեթե զուգ անդրոգեն ոճի մասին։ Այս ոճն ընդգրում են այն կանայք, որոնք կարևորում են իրենց անհատականությունը՝ կարծսանրվածք, հագուստի մինիմալիստական լուծումներ եւ գույների զսպվածություն։ Իսկ ամենապատասխանատու միջոցառումներին նախ ընտրում են կրել սմոքինգ։ Դա մի կերպար է, որը թե սիլուետով, թե ձևվածքով, թե դետալներով հնարավոր չի ամբողջությամբ վերագրել կամ իգական նորաձևությանը, կամ արական նորաձևությանը։ Սա մի սիլուետ է, որը հավասարապես կրում են եւ կանայք եւ տղամարդիկ, բայց դա միայն պատմական այս վերջին ժամանակահատվածի համար է դարձել հնարավոր։ Եթե խոսենք այն մասին, երբ է ցայքել ընդհանրապես անդրոգինությունը նորաձևության մեջ, հավաքածուների եւ նորաձևության տների մակարդակով, այսպես ասած, այսքան մահարթակների վրա, մենք այն տեսնում ենք 90-ականների կեսերից սկսած։ Կարող ենք իհարկե պատմության մեջ մի փոքր ավելի հետել գնալ, հասնել մինչև Մարլեն Դիտրիխի ժամանակաշրջանը, բոլորս գիտենք, որ նա արական կոստյումի եւ արական շլապաների լայնեզը, որոնք ինքը շատ սիրում էր կրել, եւ թիթեռնիկ փողկապները եւ ուղիղ փողկապները, այսինքն այն ամենը, ինչ որ այսօր մեզ համար սմոկինգ կատեգորիայի մեջ է մտնում, Մարլեն Դիտրիխը մարմնավորում էր իր ամբողջ կերպարանքով, եւ այո, եթե անդրոգինությունից խոսում ենք, ապա եկեք հիշենք նաեւ նրան։ Ծագելով հեռավոր 30-ականներին, այն իր պիկին հասավ 60-ական թվականներին, խորթանշելով կանանց ազատությունը։ Պատմաբաններն այս ոճի ցակման կոնկրետ ժամանակաշրջան չեն նշում։ Հստակ է միայն, որ լեգենդար Կոկո Շանելը, հեղափոխություն կատարելով նորաձևության աշխարհում, տղամարդկանց գեստապարանի դետալները հմտորեն վերածեց կանացի հագուստների, օգտագործելով առաջին սինթետիկ կտորները։ Իսկ կարող ենք տեսանելի տարբերակներով ցույց տանք մի քանի ոճային տարբերություններով անդրոգեն մոդելներին համապատասխանող հագուստներ։ Այսօրվա կոնտրության մեջ ինձ համար ամենավառ ապացույցը անդրոգինության այս վենաշապիկն է, որը կտորի դեկորով նախշազարդմամբ, հա, այսինքն տարբեր լայնության ուղահայաց գծերը, որոնք շատ տղամարդու գույների են, շատ տայրա հեղաստիճանի, բայց երբ նայում ես ձևվածքին, թևերի երկարությանը, մանժետի լայնությունը, դարսածալերը, որոնք կան եւ այլն, եւ այլն, տեսնում ես, որ այո, վերնաշապիկը ամեն դեպքում կանացի է։ Եվ կինը, ով որ կկրի այսպիսի վերնաշապիկ, այո, կունենա անդրոգին տեսք։ Բնականաբար, ով պատկերացնում եք, եթե նա կրի այս վերնաշապիկը այս տաբատի հետ։ Չնայած այստեղ ավելի հարմար տարբերակներ կան, այսպես։ Ավելի հետաքրքիր է։ Այո։ Ցանկացած սև տաբատ բնականաբար անդրոգեն է։ Ցանկացած, անկախ ունենք նաև այսպիսի ժակետ, որը եւս կարծում եմ հիշեցնում է տղամարդու հագուստ։ Այո, միանշանակ։ Ես պատկերացնում եմ այն էլ շատ առնական արտաքինի տղամարդու, ով վերնաշապիկի վրայից հագել է այսպիսի կարդիգան եւ գնացել է աշխատանքի։ Շատ հետաքրքիր նախշազարդով։ Սա եւս սա այն տարբերակներից է, որ ավելի մոտ է կնոջ գեստապահարանին, բայց հիմա երբ նայում ենք համաշխարհային նորաձևության տների ցուցադրությունների front row լուսանկարները, տեսնում ենք համատարած oversize-ի պայմաններում, երբ հագուստը պարտադիր չի, որպեսզի նստի ըստ silhouette-ի, ըստ մարմնի կազմվածքի, անդրոգինությունը ավելի հարմար հագնելա ոճ է դառնում, որովհետև եթե պարտադիր չի, որպեսզի քո հագուստը քեզ վրա լավ նստի, ուրեմն կարելի է վերցնել ընկերոջ վերնաշապիկներից մեկը, հագնել որևէ ջինս հետաբատի հետ, ներքևում հագնել կամ բարձրակրում կոշիկներ կամ տափակ կոշիկներ, դա էլ արդեն կարևոր չէ։ Եվ պարզապես այդպես դուրս գալ տալի։ Ունենք նաև մեկ տարբերակ, որով հաճախ Երևանում կհանդիպենք տղաների նմանատիպ վերնաշապիկներով։ Այո, նախշազարդի։ Այո, նախշազարդներով։ Երևանում հատկապես հաճախ է հանդիպում նման նախշազարդով վերնաշապիկը, նաև այն պատճառով, որ մենք ամեն դեպքում արևելյան ճաշակի երկիր ենք, անկախ նրանից, թե աշխարհագրական քարտեզի վրա մեր տեղակայումը, այո, որ աշխարհամասի մեջ է, Եվրոպայի թե Ասիայի, ամեն դեպքում այո, ճաշակները արևելյան են,
եւ մանր գունագեղ նախշազարդը բադամների տեսքով լինի, դա թե պարզապես ծաղիկների, միևնույն է, գրավիչ է։ Այո, մեզ համար շատ գրավիչ է։ Այ հենց այդ անդրոգենն է, որ կարող է բավական երկար ժամանակ պահանջվի, որպեսզի մտնի հայերի երևանյան նարաձևության մեջ, որովհետեւ պարզությունը, մինիմալիզմը այնքան էլ մեր ճաշակին, մեր էությանը բնորոշ չէ, բայց կարծում եմ, որ արդեն առանձնանում է այն շերտը, որը հենց գերադասում է դա։ Նորաձևության պատմական էվոլյուցիան շատ հաճախ կապում են քաղաքականության, սոցիալական եւ նույնիսկ տնտեսական փոփոխությունների հետ։ Իսկ կարող է մի օր գալ, երբ խանութները այլևս չեն լինի կանացի եւ տղամարդկանց, կլինի մի խանութ։ Միանշանակ։ Ընտրիր ինքդ։ Միանշանակ, միանշանակ։ Եվ այս հարցը ոչ թե ֆենտեզի կարգից է, այսինքն երբ մենք մտածում ենք, որ այո, կլինի այդպիսի ժամանակաշրջան, բայց մենք երևի չենք տեսնի։ Ինչի մասին է խոսքը, մենք կհասնենք անգամ հաճախել այդպիսի խանութ։ Մենք արդեն այդ ժամանակաշրջանի շեմին ենք։ Միանշանակ, շատ շուտով կջնջվի սահմանագիծը կնոջ եւ տղամարդու գեստապահարանի մեջ, ինչը, չգիտեմ, դեռ չեմ կողմնորոշվում, ուրախալի է թե ոչ, որ հետաքրքիրը դա միանշանակ։ Եվ ես չեմ կարծում, որ այն երբևէ դուրս կգա նորաձևությունից, այն իմաստով, որ այն կդառնա հակնելավոճերի այն հիմնական տեսակներից մեկը, որոնք նորաձևությունից դուրս չեն գալիս, ենթարկվում են ինչ-որ փոփոխությունների, կախված ընթացիկ տրենդերից։ 2016 թվականի Աշուն Ձմեր հավաքածուներն են արդեն ցուցադրում աշխարհի նորաձևության մայրաքաղաքներում, եւ մենք նորից համահանդիպում ենք անդրոգինության երևույթին, բայց այս դեպքում հակառակ բևեռից։ Եվ ունենք նաև մի քանի աքսեսուարներ, որոնք եւս պատկանում են անդրոգեն ոճին։ Կարող ենք խոսել իրենց մասին։ Իհարկե, եւ հատկապես օծանելիքը կարևոր մաս է կազմում։ Ես անձամբ ճանաչել եմ կանանց աղջիկները, ովքեր սիրում էին տղամարդու օծանելիք, եւ հատուկ գնում էին խանութից, գնում էին իրենց համար տղամարդու օծանելիք եւ դա էին օգտագործում։ Դա այն ժամանակաշրջանն էր, երբ դեռ չկային նիշային պարֆյումներ, որոնք ընդհանրապես սերային պատկանելություն չունեն, այսինքն նիշային օծանելիքի սրվակի վրա գրված չէ Formen կամ Formen։ Կարելի է պարզապես ընտրել այն, ինչ հավանում ես, եւ դա օգտագործել։ Էնպես որ անգամ օծանելիքի ոլորտն է, բույրերն են։ Այսպես կարծում եմ ընտրությունը մեծ է։ Այո, շատ։ Ֆայն։ Արժանա հիշատակ։ Արժանա հիշատակ։ Վերնաշապիկներն են, որոնց մասին խոսեցիք, սա էլ կնոջ տարբերակն է, որը էլի ոչ մի, այսինքն եթե իրեն այդպես ծալված նայում ենք, հանգիստ կարելի է մտածել, այո, որ այն տղամարդու համար է նախատեսված, այնպես որ որևէ տարբերակիչ բան չկա։ Սա այհենց բոթերի մի տարատեսակ է, էլի ձևափոխում զարգացած վիճակ, պատմական կրկնություն նոր ինտերպրետացիայով զինվորական բոթերի, որը էլի կանացի է համարվում, բայց բազմաթիվ տաներ կան, ովքեր սա կկրեին մեծ աճուկով, ճավլի մեծ աճուկ։ Ունենք նաև պայուսակ։ Ուսապարկ, ուսապարկ պայուսակ, որը էլի կրում են հավասարապես եւ աղջիկները, եւ տղաները այսօր, անգամ եթե այս դետալը մենք փակենք, այսպես կարողանա։ Անգամ այս դետալով էլ, անգամ այս տարբերակն էլ են կրում տղաները, այնպես որ բոլոր սահմանափակումները, բոլոր սահմանները ջնջվել են։ Անդրոգեն ոճի տարածմանը նպաստեցին նաև հիպի և պանկ երիտասարդական շարժումները։ 60-ականներին պրոպագանդվում էին կանացի կարճ, իսկ տղամարդկանց երկար սանրվածքները։ Արդեն 90-ականներին ջինսետաբատներն ու սպիտակ վերնաշապիկները դարձան և կանանց, և տղամարդկանց գեստապարանի անբաժան մասնիկները։ Սկսած այն պահից, երբ կանայք սկսեցին կրել զինվորական բոտեր տղամարդու, այլևս անդրոգինությունը որևէ կասկածի տակ չէր կարող դրվել։ Այսինքն կանայք նախ հասկացան, թե դա որքան հարմար է, եւ այլևս չէին պատրաստվում հրաժարվել դրանից, որովհետեւ միևնույն է, անգամ տափակ կոշիկների, բալետկա տեսակի կոշիկների պայմաններում զինվորական բոտերի հարմարավետությունը չէ կարող համեմատել։ Սկսած այդ պահից, այո, աքսեսուարները եւս դարձան այս ուղղվածության գերին դրոշակը։ Այս ոճը փոխեց կանանց սոցիալական դերն ու դիրքը։ Այսօր էլ այս ոճով են հագնվում այն մարդիկ, ովքեր նախընտրում են հարմարավետությունն ու պարզությունը։